Շնորհակալություն, սիրելի հրազդանցիներ, ես ողջունում եմ բոլոր այն քաղաքացիներին, Հրազդան քաղաքի բոլոր քաղաքացիներին, ովքեր չեն վախեցել իշխանությունների ճնշումներին, ովքեր տուրք չեն տվել իշխանությունների ճնշումներին, ովքեր եկել են այստեղ լսելու երեք քաղաքական ուժերի տեսակետը։ Հարգելի սիրելի հրազդանցիներ, երեք քաղաքական ուժեր միացել են այսօր ձեզ ներկայացնելու, թե ինչպիսի տեսլական ունենք մենք, ինչպիսի Հայաստան ենք մենք պատկերացնում ձեզ հետ միասին։ Ակնհայտ է, որ առանց ժողովրդի աջակցության ոչ մի շարժում և երբևէ չի կարող հաղթանակի հասնել, և այստեղ ամենակարևոր ուժը բնականաբար դուք եք, սիրելի ժողովուրդ։ Երբ որ մենք նայում ենք իշխանության քայլերը, գալիս ենք այն պարզ իրենց հաշվարկներով տրամաբանության, որ մեր երկրում բոլոր հարցերի մեղավորը գործող սահմանադրությունն է։ Հիմա ես հարց եմ տալիս ձեզ, հարգելի հայրենակիցներ, արդյոք գործող սահմանադրությունն էր մեղավոր, որ երեք ոսկու շոկայում կենդանուն նման մի անասուն անասնակերպի մեկը ուղղակի օրենք քացով իր աշխատողների տաղավարներն էր ջարդում, այստեղ արդյոք սահմանադրությունն է մեղավոր, հարց եմ տալիս ձեզ։ Եվ հիմա, եթե այս իշխանությունը ունի քաղաքական կամք, այդ կենդանակերպը պիտի ենթարկվի քրեական պատասխանատվության, իր աշխատողներին ստրուկի, վասալի և ճորտի նման վերաբերելու համար։ Արդյոք սահմանադրությունն է մեղավոր, որ նման մարդիկ ունեն այնքան ինքնավստահություն, որ անպատիժ կմնան, որ իրենց թույլ են տալիս ընդամենը իրենց տարածքում վարձակալած քաղաքացուն, որը իր սահմանադրությամբ իր բողոքն է արտահայտում, իր այս կամ այն խնդրի վերաբերան արտահայտում է հանգիստ, արտահայտում է խաղաղ, արտահայտում է առանց վիրավորանքի, վերաբերվեն որպես կենդանու, ջարդելով նրա տաղավարը և ասելով լավ եմ արել, էլի կանեմ, արդյոք սահմանադրությունն է այստեղ մեղավոր։ Հիմա երկրորդ հարցը, գնացեք արտագաղթի ավտոբուսներ, ինչպես ժողովուրդը կոչել է ամեն օր երկիրը լքող ավտոբուսները, որոնք հանրապետության բոլոր մարզերից տասնյակներով ընտանիքներին տեղափոխում են Ռուսաստան։ Արդյոք սահմանադրությունն է այստեղ մեղավոր, որ մարդիկ հույս չեն տեսնում իրենց հայրենիքում, որովհետև գործազուրկ են, որտև աղքատ են, որովհետև չունեն աշխատանք, որովհետև ներդրումները երկրում հասել են զրոյական աստիճանի և չկա վստահություն այս երկրի իշխանության հանդեպ օտար երկրաններ դրողների։ Մտեք այդ արտագաղթի ավտոբուսները և հարցրեք նրանց, արդյոք դուք լքում եք ձեր երկիրը, որովհետև մեր սահմանադրությունը անկատար է։ Ծիծաղելի է այսօր երկրի բոլոր խնդիրները կապել սահմանադրության հետ և ասել, որ սահմանադրական փոփոխություններ են պետք, որ այս խնդիրները լուծվեն։ Արդյոք սահմանադրական փոփոխություն է պետք, որպեսզի կարողանան կասեցնել խայտառակ արտագաղթը, որը այլևս երկրի ազգային անվտանգության սպառնալիք է։ Արդյոք սահմանադրություն փոփոխել է պետք, որպեսզի կարողանան ճիշտ և գրագետ մենեջմենտ վարել, որպեսզի երկրում չկոտրվի փոքր և միջին բիզնեսի մեջքը։ Ոչ, դրա համար բնավ սահմանադրական փոփոխություններ պետք չեն։ Արդյոք սահմանադրական փոփոխություն է պետք ունենալու քաղաքական կամք, գոնե մեկ անգամ ազատ և արդար ընտրություն անցկացնելու, որպեսզի քաղաքացին, որը այսօր նաև ինչ որտեղ այո իրավացի օրեն հուսահատված և հուսալքված է, հերթական անգամ չասի, միևնույն է, իմ քվեն ոչինչ չի որոշելու, ես գնալու եմ, քվեարկելու եմ, բայց լինելու է այնպես, ինչպես միշտ, որտև ինչպես միշտ ամեն անգամ գործի է դրվում ընտրակեղծարարության խայտառակ մեխանիզմը իշխանության վերարտադրությունը ապահովելու համար։ Բնավ սահմանադրություն պետք չէ փոխել ազատ և արդար ընտրություն անցկացնելու համար։ Ունեք քաղաքական կամք, ցույց տվեք այդ կամքը, անցկացրեք մեկ ազատ և արդար ընտրություններ, թող լինի իրապես լեգիտիմ ընտրված իշխանություն, այդ ժամանակ նստենք ձեզ հետ միասին, քննարկենք բոլոր խնդիրները, այդ թվում նաև սահմանադրական փոփոխությունների անցնելու խնդիրը։ Պետք չէ դեմագոգիայով զբաղվել, մեր երկրի պրոբլեմը այսօր այս իշխանությունն է, որը սահմանադրական փոփոխություններով մեկ խնդիր է ուզում լուծել, ուզում է լուծել իր վերաբերությունները
արտադրության խնդիրը։ Հիմա մենք ձեզ հետ միասին պիտի կայացնենք այս որոշումը։ Եթե ձեզ դուր է գալիս այս վիճակը, որ կրկնում եմ ամեն օր արտագաղթի ավտոբուսները մեր հազարավոր հայրենակիցների տանում են դեպի անհայտություն, ուրեմն պաշտպանեք այդ վարչակարգը, պաշտպանեք այդ իշխանությանը։ Եթե ձեզ դուր է գալիս, որ կրկնում եմ, մի կենդանակերպ մարդ կարող է իր աշխատողների հետ վերաբերել ինչպես ստրուկի եւ վասալի, ինչպես մենք երեք բոլորս ձեզ հետ միասին տեսանք հերուստատեսությամբ Մոսկու շոկայում, ուրեմն շարունակեք քանդուրջել այդ իրավիճակը։ Ես կոչ եմ անում բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ունեն քաղաքացական գիտակցություն եւ ովքեր չեն ուղղակի այստեղ պրովոկացիա անելու, մեզ հետ միասին հոկտեմբերի 10-ին կանգնում ենք եւ մեզ հետ միասին, ձեզ հետ միասին սկսում ենք նոր փոփոխությունների սկիզբը, որովհետեւ այս մեծ ու կարևոր գործում մեր եւ ձեր չկա, իմ ու քո չկա, սա մեր բոլորի գործն է, սա մեր ընդհանուր հայրենիքն է, ու մեր հայրենիքը ոտքի կանգնեցնելու համար մենք բոլորս միասին պիտի մտածենք, այնպես չի լինելու, որ դուք նստեք ձեր տներում եւ մտածեք իմ փոխարեն թող իմ հարևանը, իմ գործընկերը կամ այդ կամ այն քաղաքական ուժը այդ գործը անի։ Կրկնում եմ, սա մեր բոլորի արժանապատվության, խղճի եւ հասիվի գործն է, եւ մենք բոլորս միասին պիտի կարողանանք ոտքի կանգնեցնել այլևս ծնկի եկած մեր հայրենիքը, այնպես որ ձեզ բոլորի, բոլոր նրանց, ովքեր ունեն քաղաքացական գիտակցություն, ովքեր հասկանում են, որ այսպես հանդուրժել, այսպես ապրել այլևս չի կարելի, ովքեր չեն վախենում մարսպետների, քաղաքապետերի սպառնալիքներից, ովքեր չեն ուղարկվում այստեղ պրովոկացիաներ կազմակերպելու համար, կրկնում եմ, բոլոր նրանց, ում թանկ է իրենց երեխաների ապագան, ովքեր 5000 դրամով կամ մեկ աշխատատեղով չեն վաճառում իրենց երեխաների ապագան, մեզ հետ միասին կանգնել ամուր, կանգնել մեր թիկունքին եւ սկսել միասին նոր փոփոխությունների սկիզբը։ Շնորհակալություն։